Ես գիտեմ, որ Լևոնը Քոչարյան ծառայել է եւ այդ մասին ինֆորմացիան ունեմ։ Ես եթե լինեի, օրինակ կարող եմ սենց անմիջական ասել, ես եթե լինեի նախագահի որդի, կգայի կասեի, պապ, լավ, ինչ ծառայել, կարող ենք մի բան մտածել, ասենք ծառայությունը այլ կերպ անցնի։ Ձեր դեպքում նման զրույց լինել հնարավոր էր, կարող էր ընդհանրապես։ Չէ, հնարավոր չէ։ Ընդհանրապես նայեք, իմ մանկությունը եւ միգուցե նաեւ սերունդային բաներ դա մեր մոտ երբեք ընդունված չէր, որ ծնողը խառնվի Բաքվում երեխաների հարաբերությունների մեջ։ Տարբեր բաներ ա լինում, չէ, ինչ որ մի քիչ մեկը 14 տարեկան է, մեկը 12, մեկը 15 տարիքային բան կա, ասենց որոշակի բակային իերարխիա է ձևավորվում, կարող է իրար հետ կռվեն, վիճեն, իրարից նեղանան, երբեք ընդունված չէր, որ ծնողը խառնվի։ Հենց ծնողը խառնվեց, ոնց որ այդ երեխան բան էր դառնում, էլի, սենց թերարժեք էր դառնում, այսպիսի միջավայր է։ Ես ինքս երբեք իմ տղա երեխեքի հարաբերությունների, սենց բակային հարաբերությունների մեջ չեմ խառնել երբեք։ Իրենք գիտեին եւ եթե խառնվեի, իրենք ինձնից կնեղանային։